ընկերների մեծ ամասնությանը նախետակրում է, թե ինչ տեղի ունեցավ րոպեներ առաջ ազգային ժողովի նիստերի դալիճում, կիզակետում կարծես ես և Գեղամ Մանուկյանն են, եթե ձեր գործընկերները դեմ չեք, նկարագրեմ այդ իրավիճակը, անդրադառնամ դրան, այնուհետև անդրադառնամ ածանցալ հարցերին. Ես Վաղագն Ալեքսյանյանին, հարգելի գործընկերներ, չեմ անդրադառնում, ես Վաղագն Ալեքսյանյան չեմ մեկնաբանում, այստեղ կան ԿՊԵ-ական պատգամավորներ, որոնց երբևէ ես չեմ պատրաստվում անդրադառնալ և մեկնաբանել։ Հիմա միջադեպի հետ կապված։ Գեղամ Մանուկյանը, իհարկե ֆրակցիայի նաև տեղյակ պահելով, նաև ասելիքի մասին իհարկե նաև հայտնելով, ելույթ էր ունենում ազգային ժողովում, դուք տեսաք, և ձայներ լսելով փորձեցի հասկանալ, թե ինչ է կատարվում ներսում, որովհետև պատկերացնել, որ չգիտեմ, ԿՊԵ-ական պատգամավորներով կարող էին հարցակվել կամ այդպիսի ռեպլիկներ արձակել Գեղամ Մանուկյանի հասցեին, ես իհարկե չէի սպասում, և դուք տեսաք, որ իր ելույթին շատ բուռն և կտրուկ էին արձագանքում։ Պարզվում է իրականում պատճառը երեկվա, իրադարձություններ են, պատգամավորները ԿՊԵ-ական հայտնեցին, իրենց զրույցներից պարզացավ, որ երեք մի շարք քաղաքացիներ գնացել են իրենց տներ, եղել են նաև որոշակի գործողություններ իրենց զրույցներից և իրենց բորբոքվածությունից, այդպես հասկացան։ Մարդկանց տներ են գնացել և ինչ-որ գործողություններ են արել մարդիկ։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, երեկա իրերի ընթացքը, նախ արձանագրենք, ես դատապարտում եմ և պաշտոնապես հիմա հայտարարում եմ, և մեր քաղաքական ուժում չկա որևէ մեկը, ով կարող է ողջունել այդ բռնություն, բայց միևնույն ժամանակ այո շեշտում եմ, որ ԿՊԵ-ական պատգամավորներն էլ պետք է գիտակցեն երկրում ստեղծված իրավիճակը, պետք է գիտակցեն, որ իրենք պետք է դադարեն Նիկոլ Փաշինյանի գերին լինելուց և պետք է գնալ իշխանափոխության ու փոփոխությունների։ Այդ իմպիչմենտի գործընթացի մասին հաջորդիվ կանդրադառնամ։ Նախ սրա մասով եմ ուզում անդրադառնալ։ Երեք մեր պատգամավորներից որևէ մեկի տան հասցե չի հրապարակել և բռնության կոչ չի արել, նման բան տեղի չի ունեցել։ Ես ինչպես հասկացա, այս բորբոքվածությունը մեծամասնության կապված է եղել երեկվա իրադարձությունների հետ։ Հիմա իմպիչմենտի մասով, երեկ, պահանջ է հնչել, դուք տեսել եք, որ ինքնաբուխ ակցիա է տեղի ունեցել, որևէ մեկը մեր պատգամավորներից կազմակերպիչ չի եղել, որևէ մեկի կոչով չեն հավաքվել առաջին հերթին մարդիկ, լսելով Նիկոլ Փաշինյան ելույթը, որ հետո ինքը փորձեց սրբագրել և համոզը, թե ես նման բան չեմ ասել և ինձ սխալ եք հասկացել, այդ ելույթից հետո մարդիկ ինքնաբուխ հավաքվել են Հանրապետության հրապարակում և ազգային ժողովի մերձակայքում։ Պահանջը հնչել, որ ընդդիմադիր պատգամավորները գան և սկսեն իմպիչմենտի գործընթաց։ Ես ուզում եմ հիշեցնել, որ իմպիչմենտի գործընթացի մասին առաջինը հենց մենք ենք հայտարարել, և այդ ժամանակ օրինակ թերահավաքներ կան և ասում են, որ այդ պրոցեսը հնարավոր չհասնեն Նիկոլ Փաշինյանի հրաժարականին։ Պահանջել ենք, որ մենք գանք ազգային ժողովի նիստերի դալիճ, ստորագրենք այդ ձևաթղթերը և հայտարարություն ենք հնչել մարդկանց կողմից, ինքնաբուխ ակցիայի մասնակիցների կողմից, որ իրենք բերման են ենթարկելու ԿՊԵ-ական պատգամավորներին։ Ես նորից եմ ուզում շեշտել, բռնության որևէ կոչ, ոչ Հայաստան դաշինքի, ոչ Պարտի Մինեն դաշինքի պատգամավորների կողմից չի եղել և չի կարող լինել։ Մենք եկել ենք այստեղ, ստորագրել ենք, մեր ստորագրությունները դրել ենք, դուք տեսել եք, ընթերցվել է հանրահավաքի այսպես կոչված արդեն ավարտ և բավական քիչ մարդ էր մնացել, ընթերցվել է բոլոր պատգամավորների ցուցակը, ովքեր ստորագրել են, իրենց ստորագրությունը դրել են և ավելի վաղ
մի քանի անգամ հայտարել ենք, որ մեծ ծորագրություն միանշանակ կա Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի ենթարկելու գործընթացի այս պրոցեսի տակ, ես սպասում եմ ԿՊԱԿ-ն 18 պատգամավորներին, ովքեր ևս իրենց քայլը պետք է անեն և փոխեն Նիկոլ Փաշինյանին։ Ի դեպ, սա իմ անձնական կարծիքն է։ Ես ուզում եմ, որ իրենք գիտակցեն, իրենք հասկանան։Իրենք պետք է գիտակցեն, իրենք պետք է հասկանան, որ իրենք են Նիկոլ Փաշինյանի գերին են և իրենց այդ գերությունից պետք է ազատեն։ Լավ, կարող են իրենք ասել Թեկնածույանին, ես տարբերակ եմ առաջարկում, ես առաջարկում եմ տարբերակ, թող իրենք ասեն Թեկնածույանին, բայց այդ Թեկնածուն պետք է կապ չունենա պարտության հետ, պատերազմի ու պարտության հետ այդ Թեկնածուն պետք է կապ չունենա։ Գիտեք, Էդգար Ղազարյանը երեք գնահատել մանիպուլյացիաներ էր անում, ժողովրդի կոչով մենք եկանք ազգային ժողով, մեզ ասվեց, որ ձեզանից պահանջը այն է, որ դուք ձեր ծրագրությունը դնեք ձևաթղթերի տակ, մենք այդ պահանջը բավարարում։ Հետո նույն Էդգար Ղազարյանը մանիպուլատիվ հայտարարություններ արեց, ասելով, որ ոչինչ չեն անում և այլն և այլն, և վերջին շրջանում խիստ տարօրինակ է ինձ համար, անձամբ ինձ համար, իր պահվածքը և իր կեցվածքը, և ես իսկապես չեմ հասկանում, թե ինքն իրականում ինչ է ցանկանում։ Հարգելիս, Էդգար Ղազարյանի ներկայացրած թուղթը ո՞րն է։ Դա ձևաթուղթ է։ Մենք առաջինն ենք հայտարարել իմպիչմենտի գործընթացի մասին։ Ես զարմանում եմ, ես Թեկնածուին թող ընտրի ժողովրդը, ես տարբերակ եմ ասում։ Հարգելիս իդի, ո՞վա, ես տարբերակ եմ ասում։ Թող ԿՊԱԿ-ն պատգամավորները, Թեկնածույանին առաջարկեն։ Թող առաջարկեն Թեկնածույանին, ով կապ չունի պարտության հետ, պատերազմի հետ։ Դուք չեք կարողանում լսել, դուք ինձ չեք կարողանում պարզապես լսել։ Ես ասում եմ, գերի մի մնացեք Նիկոլ Փաշինյանը երկիրը տանում է դեպի անդուն, իրեն տանում է դեպի անդուն, և այդ անդուն է տանում նաև ԿՊԱԿ-ն պատգամավորներ։ Ես ուզում եմ, որ իրենք այդ գիտակցումը ունենան, ես դրա համար եմ առաջարկում, ասում եմ, դա իմ անձնական առաջարկությունն է, դրա համար եմ առաջարկում, ասում եմ, դուք ասեք Մենք ունենք մի քանի Թեկնածուներ վարչապետի առնվազը, բայց ես կարծում եմ, որ երբ հասնի պրոցեսը դրան Թեկնածուի, ժողովրդը պետք է Հարգելի Հերմինե, ընդդիմությունը, եթե դուք նկատում եք Հայաստան Դաշինքի պատգամավորների, երեք չի նախաձեռնել այդ հավաքը։ Ես ուզում եմ դա այո, ինքնաբուխ է արձանը։ Եվ Հայաստան Դաշինքի պատգամավորները չեն ուղարկել մարդկանց տուն։ Կարին Տոնյանը հայտարարել է, որ Հայաստան և պատիվ ունեմ Դաշինքի պատգամավորները ազգային ժողովի ներսում են, ձևաթղթերը ստորագրել են, հրապարակվել են ԿՊԱԿ-ն պատգամավորների տան հասցեն է, մեզ ասել են, դուք էստեղ սպասեք, մենք հազարավոր քաղաքացիների պահանջին ենթարկվելով էստեղ եկել ենք, իրենց պահանջը կատարել ենք, ստորագրել ենք, մեր ստորագրությունը փաստացի դրել ենք, որ կասկածամիտներ այլևս չմնան և ոմանք է չփորձել ձեռքերը տաքացնել այդ պրոցեսի վրա, այնուհետև Կարին Տոնյանը հայտարարել է, ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, երեկվա ակցիայի նախաձեռնողը մենք չենք եղել։ Այո, մենք ժողովրդի հազարավոր քաղաքացիների կողքին ենք եղել, որտեղ չենք կարող չլինել, և Կարին Տոնյանը հայտարարել է, որ հավաքվեց հարգելի քաղաքացիներ առավոտյան ժամի 9-ին։ Ի դեպ, ես ուզում եմ նաև արձանագրել, որ այսօր Տիկին Տոնյանը բավականին ծավալուն անդրադարձ է կատարել նաև երեկվա իրադարձությունների ամփոփելով, խոսելով առաջկա անելիքների մասին, և հատուկ լողով շեշտել է, որ այս պրոցեսը պետք է լինի առանց դիտումության։
իր երկրորդ կետով դա ուզում եմ ասել, որ շեշտել է։ Բռնություն այո, չպետք է լինի դա միանշանակ։ Հարգելի գալի, ես չգիտեմ, բայց ես երեք օրինակ տեսել եմ սատիչների։ Ես ինքս սատիչների տեսել եմ։ Երեք տեսել եմ, ինչպես բոլոր ակցիաների ժամանակ այո լինում է սատիչներ, բայց ես այո, երեք տեսել եմ սատիչների։ Բայց ես փաստում եմ, ես ուզում եմ արձանագրել, փաստել, որ այս իրավիճակում մենք մեզ թույլ չենք կարող տալ, որ մի պայծյուն ենք Հայաստանի ներսում դեմ։ Այդ արձանագրումը մեր հաղթում միանշանակ է։ Եվ հիմա այստեղ պատգամավորները, որ խոսում են քաղաքական, այդպես չի կարելի անել։ Բայց պաստորը դահլիճում պայթյունի նման դրանք ունեցավ, կասեք ինչ, ինչ ասացին, ինչ ասացին, եւ հետո ձեր սենյակի ճաշիների բացում ովքեր էին։ Ես արդեն կարագրեցի ինչ տեղ ունեցավ։ Հետո իրականում 3, իրականում 3 ինչ-որ անձիկ այցելել են, ինչ-որ մարդկանց տներ և եղել են ինչ-որ գործողություններ։ Ես լավ չգիտեմ, ես լավ չկարողացա այդ իրավիճակի մեջ նաև հասկանալ իրենց բորբոքվածությունը, ես հասկացա դրա հետ է կապված։ Բայց իրենք պետք է հասկանան, իրենք պետք է գիտակցեն, որ իրենք հիմա վճռորոշ փուլում են գտնվում, մեր երկիրը հիմա վճռորոշ փուլում է գտնվում։ Իրենք պետք է իրենց ընտրությունը, իրենց քայլը կատարեն։ Այո, ես դատապարտում եմ այդ բռնությունը։ Ես դատապարտում եմ ցանկացած ընտանիքի տան վրա հարցակում։ Ես դա դատապարտում եմ, այո։ Բայց մյուս կողմից իրենք էլ պետք է այդ պատասխանատվությունը կրեն և դիտակցին ունենան, որ այս վճռորոշ փուլը իրենք պետք է կատարեն ճիշտ ընտրություն, պետք է ճիշտ կողմնորոշվեն և երկրի շահը դերադասեն Նիկոլ Փաշինյանին ամեն գնով իշխանությունը իշխանության պահելով։ Ես նորից եմ կրկնում, հարգելի գործընկերներ, դադարեք լինել Նիկոլ Փաշինյանի գերի, ձեզ քարշ է տալիս անդունդիր։ Ձեզ մեղադրում են, որ պատերազմական ակտիվ գործողությունների ընթացքում ստենցիան երկրորդ դատապարտել արդյունք մեր քաղաքական իմաստով։ Ինչպես ես կարծում եմ, արդեն ձեր հարցին արդարացա, եւ դուք ձեր գործընկերներին կարող եք հարցնել, որոնք կարող են արձանագրվել, որ երեկվա ակցիան եղել է ինքնաբուխ ակցիա, դասական ինչ կապ ունի իմպիչմենտի գործընթացը երեկվա ինքնաբուխ ակցիա եւ հազարավոր քաղաքացիների հանրապետության հրապարակ եւ Բաղրամյան փողոցը հավաքվելու հետ։ Ինչ կապ ունի դա։ Այո, մենք ասում ենք, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, որ մենք շանս ունենանք ինչ-որ բան կերելու։ Եվ դրանք իմ անձնական տարբերակները հնչեցնում։ Ասում եմ, թե փաստը պատգամավորում։ Եթե դուք մտավախություն ունեք, որ ձեզանից իշխանություն քնելու փորձ է արվում, կամ կարծում եք, որ ֆիզիկական անվտանգությունը վտանգի տակ է, ես միանշանակ կարծում եմ, նախ պետք է երաշխավորվի իրենց ֆիզիկական անվտանգությունը, որևէ սպառնալիք չի ունեցում, և հետո տարբերակ եմ ասում, թող մտածեն, թող կարծիք հարցեն, հարգելի գործընկերներ, կարծիք հարցրեք, ավարտել, հարցրեք իրենց կարծիք, ինչի եք կարծեն Նիկոլ Փաշինյանին, ինչի եք կարծեն Նիկոլ Փաշինյանին, իրենց տեխնատոյի կոնտրեստ, ես չգիտեմ իրենց, իրենք ունենան այդ համարձակությունը որևէ տեխնատոյի առաջարկելու, բայց այդ տեխնատոյը պետք է կապ չունենա միանշանակ պարտության, պարտության հետ պետք է կապ չունենա։ Ես չեմ ուզում շեշտել, բայց ես մտածելու տեղ եմ տալիս։ Ես մտածելու տեղ եմ տալիս։ Եվ ի դեպ, այսպեսի մեղադրանք է չունի նաև ավտոմատի, որ պատգամավորներ են այսպես կողորդել։ Ես ուզում եմ հիշեցնել 2018 թվականը, երբ այս նույն գործիքները այսպես ոչված կիրառվում են։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ իրենք այն ժամանակ վստահեցին, որ կապ չունեն։ Հիմա ի՞նչն է խնդիրը, որ այս ամբողջ էներգիան ուղղում են դեպի այդ թեմա։ Խնդրեմ, ձեր արձանը։ Տեսեք, դեռ խորհրդարանական ընտրությունների քառորդ արշավի ժամանակ մենք հայտարարում էինք, որ ինչ-որ բան փրկել հնարավոր է, դեռևս կա շանս։ Դուք հիշում եք անգամ Ադրուտի և Շոշուի դեօկուպացիայի մասին էր խոսքը, որ կա շանս ինչ-որ բան փրկելու,
եթե փոխվի բանակցողը, դուք օրինակ ո՞նց եք պատկերացնում, պարտված Նիկոլ Փաշինյանը, պարտված երկրի ղեկավարը, լավ, վերանանքի անձին, պարտված երկրի ղեկավարը, ո՞նց եք նետվել, պիտակներն է տվել Նիկոլ Փաշինյանին, ես դա չեմ կարողան հասկանալ, դրա համար ենք ասում, առաջին հերթին պետք է փոխվի բանակցողը, չի կարող պարտված ղեկավարը չի կարող բանակցողը հարաբերական առումով, եթե Նիկոլ Փաշինյան փոխվի, հարգելի Գովա, շատ կարճ կլինեմ, ես նաև ձեզ չեմ կարող ասել, ինչպես կարչեն Նիկոլ Փաշինյանին, ես ինչ անձապաշտություն, ես ինչ անփոխարինելության զգացողությունը առ Նիկոլ Փաշինյանը, մենք ասում ենք, որ շանս կա, եթե պարտվող, պարտված ղեկավարը գնա եւ գա նոր բանակցող, հնարավոր է բանակցություններ ռեսուրսների հաշվում։ Վերջին հարցը եւ գնենք ասում, վերջին հարցը, վերջին մասնիկ, որոնք կարող են ինչպես քաղաքացական պայմանագրում պատգամավորի ինչ-որպես պատգամավորի, որոնք այս այդ Գեղամանյանի որտորը, որ այս բանի Նիկոլի քրտերի ժամանակը չէ, այլ ինքը քրտերի ժամանակը քնիանա, այս մեկ տարուց ավելի աշխատում եք այս մարդկանց հետ, կամ ինչ է կարծում, այս մարդիկ կարող են հարգելի գործընկերներ, իմ կարծիքն է սա անձնական, որ այո, կարող են լինել, բայց ես ունեմ հավոսում, որ դա չպետք է լինի սպառնալիքի եւ բռնության ներքո, իրենք պետք է գան այդ դիտակցությանը, հասկանան, որ իրենց ֆիզիկական անկախությանը որևէ սպառնալիք չկա, իրենք պետք է վեր կանգնեն իրենց ներթիմային, ներիշխանական այդ ամենիչից եւ հասկանան, որ այս իրավիճակում երկրին պետք է նոր բնակ